Իհարկե նպատակ է հետապնդում, որպեսզի հարկադրեն մարդիկ փաթեթները գնեն, միանգամից մեծ գումար մուտք լինի քաղաքային բյուջե, որպես հասույթ, անկախ օգտվեն, չեն օգտվի եւ այլն եւ այլն։ Հաշվի առնելով, որ նախորդ նիստի ժամանակ ինքն էլ բացարձայներ էր, որ տրանսպորտային համակարգի հավաքադրումները շատ խոցելի չափով է իրականացում։ Այդ ամենը դրա հետևանքն է, քաղաքացու հանդեպ բիրտուշ կիրառելու քեբանական, իրավական, քաղաքական, դասական դրսևորում է եւ առհասարակ ես մի բան էլ նաեւ կուզեի հատուկ ընդգծել։ Իրենք որ ասում են, վայ այ ընդդիմության կոչից ելնելով մարդիկ մեծ թվով բոյկոտում են, կամ այսպեսի նաեւ խնդիր։ Ես ճանաչում եմ մեծ թվով մարդկանց, ովքեր չեն մասնակցում բոյկոտին, բայց իրոնց բանկային քարտը նորմալ չի ընթերցում, եւ այդ մարդիկ դառնում են ակամա բոյկոտողներ։ Հիմա այսինքն այդտեղ ընդդիմությունը կապ չունի։ Իրենց դրած համակարգն է այնպեսի խայտառակ որակի, որ անգամ իսկ վճարելու պատրաստական մարդը շատ դեպքերում չի կարողանում վճարել։ Առհասարակ դա ռեֆորմ չէ, դա չարեփոխում էր մի կողմից այդ տոմսային մեկօրյա տոմսի հնարավորությունները սահմանափակ են, մյուս կողմից տուգանքների նախագծերը ուղարկեն ազգային ժողով, մարդկանց փորձեն վախեցնել, բայց սա այն դեպքն է, որ զսպանակը ինչքան շատ են սեղմում, այնքան ավելի ուժեղ է հարվածելու իրենց եւ քաղաքացին առաջիկա ընտրական գործընթացների ժամանակ քաղաքացիական պայմանագրի ուղարկի շատ հեռու կառավարական կաբինետներից։ Իսկ խմբակցությունը որևէ քայլ ձեռնարկելու է այս որոշման վերաբերյալ։ Մենք մեր իրավաբանների խումբը փորձում են հասկանալ դրա կարգադրության իրավական հիմքերը, վերջնական եզրահանգում որ ունենան, արդեն մենք կհայտարարենք մեր տեսակետի մասին։